Monsieur le Président, je veux vous dire notre amitié et notre affection, et nous sommes ici pour témoigner. Nous sommes un groupe d'élus de France, 6 régions, dont un président de région ici présent et plusieurs représentants des régions du Nord, de Rhône-Alpes, de l'Occitanie, de l'Île-de-France, qui sont présents parmi nous et des Pays de Loire. Nous sommes des maires, la maire de Paris, accompagnée d'une délégation, et je veux remercier les élus du Conseil de Paris, les présidents de groupes, du groupe communiste, du groupe écologiste, du groupe socialiste qui m'accompagnent, et la représentante du groupe Les Républicains ici présents. Des maires avec la maire de Strasbourg, la maire de Marseille, les représentants des maires également de notamment Lyon, Saint-Chamond est là aussi, mais au titre aussi de la région Rhône-Alpes-Auvergne. Nous sommes des élus de tous bords politiques français. Et ce qui nous réunit aujourd'hui, c'est la cause du Haut-Karabakh et la cause de l'Arménie. Je veux bien sûr remercier aussi les autorités du Haut-Karabakh, vous, Monsieur le Président de la République du Haut-Karabakh, votre ministre des Affaires étrangères, remercier les autorités locales qui nous accueillent ici à Goris, le gouverneur et le maire qui sont ici présents, et remercier les ambassadeurs, l'ambassadrice d'Arménie en France, le représentant du Haut-Karabakh en France, et remercier enfin Arat Oranian au titre du CCAF, du comité des associations arméniennes de France. Si nous sommes là, c'est parce que le 24 avril dernier, le CCAF nous a dit il faut soutenir, il faut témoigner, il faut faire bouger les lignes, il faut que la France, à travers notamment ses collectivités locales, se mobilise une aide humanitaire, organise un convoi humanitaire qui ira jusqu'au couloir de la Chine et qui tentera de passer pour soutenir les populations du Haut-Karabakh. Պարոն նախագահ, ես նախ եւ առաջ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, շնորհակալություն եմ հայտնում նաեւ պատվիրակության բոլոր անդամներին, մենք եկել ենք այստեղ վկայելու համար, եկել ենք այստեղ արտահայտելու համար մեր աջակցությունը, մեր համերաշխությունը, մեր բարեկամությունը։ Ներկայացված է այստեղ 6 շրջան Ֆրանսիայի, այդ թվում 1 շրջանի նախագահ, այլ շրջանների ներկայացուցիչներ, քաղաքապետեր, 3 Փարիզի քաղաքապետը, Մարսելի քաղաքապետը, Ստրասբուրգի քաղաքապետը, իդեպ շնորհակալություն եմ հայտնում նաև Փարիզի քաղաքային խորհրդի մեր բոլոր կուսակցությունների ներկայացուցիչներին։ Պատվիրակությունը ներառում է ամենատարբեր կուսակցությունների, քաղաքական ամենատարբեր հայացքների մարդկանց, բայց բոլորիս միավորում է Հայաստանը եւ Արցախը։ Իդեպ շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև Արցախի իշխանություններին ու Հայաստանի իշխանություններին, շնորհակալություն Արցախի արտաքին գործերի նախարարին, Սյունիքի մարզպետին, Գորիսի քաղաքապետին մեզ այստեղ ընդունելու համար, եւ վերջապես ուզում եմ նշել նաև Արաթ Հորանյանին, եւ այստեղ ենք մենք այսօր, որովհետեւ Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգման խորհուրդը ապրիլի 24-ին դիմեց մեզ եւ ասաց, որ պետք է գործել, ժամանակն է դիմել Ֆրանսիայի ժողովրդին եւ հատկապես Ֆրանսիայի տեղական իշխանությունները պետք է միավորվեն, կարողանան մարդասիրական օգնություն տրամադրել Արցախին, որը կհասնի սահմանին եւ կփորձի անցնել Արցախ։ Grâce à la mobilisation immédiate qu'il y a eu des collectivités et des dirigeants autour de moi, et permettez-moi de saluer plus particulièrement Bruno Retailleau et Xavier Bertrand qui ont immédiatement saisi cette occasion et qui se sont engagés, grâce à l'UGAP aussi, nous avons un convoi de 10 camions.
10 camions dans lesquels il y a des denrées alimentaires non périssables pour les bébés, du lait maternisé. Il y a aussi des générateurs, il y a aussi des panneaux solaires pour pouvoir pallier le manque en matière d'énergie. Շնորհիվ անմիջապես արձագանքման եւ համախմբման բոլոր տեղական իշխանությունների կողմից, որոնց դիմեցինք եւ այստեղ թույլ տվեք ինձ հատկապես ողջունել, շնորհակալություն հայտնել պարոն Բրունո Ռոտայոյին եւ պարոն Քսավիե Բերտրամին եւ շնորհիվ մյուս բոլորի ներգրավվածության մենք կարողացանք 10 բեռնատար ուղարկել, որոնք պարունակում են հիմնականում Պարենային սննդի միջոցներ, չհնացող երեխաների համար սնունդ, կաթի փոշի, բայց նաև գեներատորներ, արևային պանելներ, այսինքն այն ամենը, որը հնարավորություն կտա ձեզ դիմադրել։ Cette aide humanitaire est destinée aux civils du Haut-Karabakh qui subissent un blocus maintenant depuis décembre 2022. Այս մարդասիրական օգնությունը տրամադրվում է նախատեսված է Արցախի 6 քաղաքների համար, որոնք անցյալ տարվա դեկտեմբեր ամսից արդեն շրջափակման մեջ են։ Des femmes, des enfants, des bébés, des hommes qui ne peuvent plus vivre dignement dans leur pays, sur leur terre. Կանայք, երեխաներ, նորածիններ, տղամարդիկ նաև, որոնք այլևս չեն կարողանում արժանապատվորեն ապրել իրենց հողի վրա։ Notre message est simple et clair. Nous appelons d'abord au respect du droit international. Մեր ուղերձը հստակ է եւ պարզ։ Մենք նախ եւ առաջ կոչ ենք անում հարգել միջազգային իրավունքը։ Les habitants, les Arméniens de l'Artsakh subissent un blocus contre leur gré et contre le droit international, contre le traité de cessez-le-feu qu'il y a eu aussi après la guerre de 2020. Արցախի բնակչությունը, արցախահայերը շրջափակման մեջ են գտնվում անկախ իրենց կամքից եւ այս շրջափակումը իրականացվում է խախտելով միջազգային իրավունքը, խախտելով նաեւ 2020 թվականի հրադադարի հայտարարությունը։ Et parce qu'il faut parler clairement avec les mots justes, les mots sont très simples. Ce qui est en train de se passer dans le Haut-Karabakh est quelque chose qui ressemble à un génocide. Եվ քանի որ պետք է խոսել շատ հստակ եւ համապատասխան բառեր օգտագործելով, բառերը շատ պարզ են։ Այն ինչ տեղի է ունենում այսօր Արցախում նման է ցեղասպանության։ Le procureur auprès de la Cour pénale internationale qualifie cette action de l'Azerbaïdjan contre le Haut-Karabakh de génocide. 4 des éléments qui qualifient une action de génocide sont reconnus par les autorités internationales et par la Cour internationale. Միջազգային քրեական դատարանի նախկին դատախազը որակում է այն ինչ տեղի է ունենում այսօր որպես ցեղասպանություն եւ ցեղասպանություն որակող սկզբունքներից երևույթներից 4-ը, կետերից 4-ը ճանաչված են միջազգային հանրության կողմից եւ փորձագետների կողմից։ Le conseiller auprès du secrétaire général des Nations Unies chargé de la prévention des génocides utilise le même mot pour qualifier la situation du Haut-Karabakh. Մայքի գլխավոր քարտուղարի խորհրդականը, որը պատասխանատու է ցեղասպանության կանխարգելման համար, եւս նույն բառն է օգտագործում այսօրվա տեղի ունեցողը որակելու համար։ Génocide, épuration ethnique, ցեղասպանություն, էթնիկ զտում, par un régime autoritaire contre un peuple qui revendique l'exercice de ses droits et l'exercice des droits démocratiques auxquels tout peuple a évidemment accès. Ավտորիտար ռեժիմի կողմից մի ժողովրդի հանդեպ, որը պարզապես պահանջում է, որ իր իրավունքներն է պահանջում եւ այն իրավունքները, որ ունի ցանկացած մարդ, ցանկացած ժողովուրդ։ C'est cette situation que nous sommes venus dénoncer. Այս իրավիճակն է, որ մենք եկել ենք այստեղ վկայելու եւ դատապարտելու։ Et nous demandons aussi
au président de la République française d'utiliser la position qui est celle de la France au sein du Conseil de sécurité de l'ONU pour faire valoir une résolution sur le respect des droits du peuple du Haut-Karabakh. Եվ մենք նաև դիմում ենք Ֆրանսիայի նախագահին, որ նա օգտագործի այն դիրքը, որ ունի, որ գրավում է Ֆրանսիան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, բանաձև ընդունելու համար Արցախի ժողովրդի իրավունքները հարգելու նպատակով։